Հրազդանի միկրոշրջան թաղամասի բնակիչներից մեկը մարտի 5-ի երեկոյան ընկերոջ հետ թենիս խաղալու էր գնացել։ Իսկ երբ վերադարձել էր, տեսել էր, որ այդ ընթացքում կոտրել են բնակարանի դռան փականը, տունը տակնու վրա արել, գողացել 440 000 դրամի ոսկյա զարդեր, 190 000 դրամ բջային հեռախոսներ եւ այլ իրեր։ Քաղաքացին նույն օրը ոստիկանության հրազդանի բաժնում հաղորդում տվեց։ Իրավապահներն ուսումնասիրեցին տան տարածքը, զնեցին կոտրված փականը։ Ընդամենը 1 ժամ էր տնից բացակայել։ Նրանք ովքեր կատարել էին գողությունը կամ շատ համարցակ էին եղել կամ բավականաչափ տեղեկացված։ Ինչ որ մեկը որոշել էր տան տիրոջ գլխին չար խաղ խաղալ, եւ արդյոք այդ խաղը թենիսը չէր, մտածում էին իրավապահներն ու չէին սխալվում։ Համապատասխան աշխատանքներից հետո դեպքի ժամերանց պարզվեց, որ նշված գողությունը հնարավոր է կատարած լինեն հրազդանի բնակիչներ Աշոտ Ամիրջանյանը, Հարություն Սարգսյանը եւ Հարութ Խաչատուրյանը։ Մարտի 6-ի առավոտյան նշված անձին կերման ենթարկվեցին ոստիկանության հրազդանի բաժին։ Երեքն էլ տուժողի ընկերներն էին։ Ըստ նրանց բացատրության ամեն ինչ նախապես պլանավորել էին։ Գիտեին, որ տանն իրենց ընկերոջից բացի ոչ ոք չկա։ Հարութ Խաչատուրյանը տուժողին առաջարկել էր գնալ թենիս խաղալու, իսկ Աշոտ Ամիրջանյանն ու Հարություն Սարգսյանը լինգով կոտրել էին բնակարանի դուռն ու գործը գլուխ բերել։ Գողոնը մասամբ արգրաված է։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի առաջինի 1 կետով գողությունը, որը կատարվել է առանձնապես խոշոր չափերով բնակարան ապօրինի մուտք գործելով, հարուցվել է քրեական գործ։ Աշոտ Ամիրջանյանը կալանավորված է։ Հարութ Խաչատուրյանի եւ Հարություն Սարգսյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին, քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 9-ից 10-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքերը բացահայտվել են։ Բացահայտվել է գողության 6, խարդախության 10, մաքսանենգության 3, հյուրացման եւ շորթման 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 3 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 6 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 6-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 10-ին արտերկրի մեր հայրենակիցները հերթական անգամ Skype-ի միջոցով իրենց հետաքրքրող հարցերն ուղեցին ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Մնացական Բիճախչյանին։ Հայաստանից արտերկիր մշտական բնակության մեկնած քաղաքացին ցանկանում էր տեղեկանալ, թե կարող է բնակչության պետական ռեգիստրում հաշվարվել օտարերկրյա պետության հասցեով։ Նրան պարզաբանվել է, որ անհրաժեշտ է դիմել դիվանագիտական ծառայություն, տրամադրելով օտարերկրյա պետությունում բնակության հասցեն։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության Արտաքին գործերի նախարարության միջոցով տվյալները կտրամադրվեն անձնագրային եւ վիզաների վարչություն եւ անձը կհաշվարվի օտարերկրյա պետության բնակության վայրի հասցեով։ Օտարերկրյա պետությունում գտնվող մեկ այլ քաղաքացի հայտնում էր, որ քրոջ անձնագրում օտարերկրյա պետությունում վավերականության ժամկետը լրացել է եւ ցանկանում է տեղեկանալ ընթացակարգին։ Նրան պարզաբանվել է, որ անհրաժեշտ է դիմել կամ օտարերկրյա պետությունում գտնվող հյուպատոսարան կամ լիազորված անձի միջոցով անձնագրային ծառայություն։ Հայաստանի Հանրապետությունում գտնվող քաղաքացին ցանկանում էր տեղեկանալ հին նմուշի անձնագրի վավերականության ժամկետի երկարաձգման համար պետական տուրք գանձվում է, թե ոչ։ Պարզաբանվել է գործող կարգը, համաձայն որի նշված գործողությունը Հայաստանի Հանրապետությունում կատարելու դեպքում պետական տուրք չի գանձվում, իսկ օտարերկրյա պետության դիվանագիտական ծառայություն դիմելիս օրենսդրությամբ սահմանված է գանձվող վճարի չափ։ Հաջորդ ուղիղ կապը տեղի կունենա մարտի 17-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղղել նաև press@police.am քարտուղարություն@police.am էլեկտրոնային հասցեներին։ Տեղեկատվություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Ինչպես ստանալ նույնականացման քարտ եւ կենսաչափական տվյալներ պարունակող անձնագիր։ Նույնականացման քարտը եւ կենսաչափական տվյալներ պարունակող անձնագիրն անձի ինքնությունը եւ քաղաքացիությունը հավաստող փաստաթղթեր են։ Նույնականացման քարտը նախատեսված է Հայաստանի Հանրապետության տարածքում օգտագործելու համար, իսկ կենսաչափական տվյալներ պարունակող անձնագիրը նաեւ Հայաստանի Հանրապետությունից դուրս գալու եւ Հայաստանի Հանրապետություն վերադառնալու համար։ Եվ նույնականացման քարտ եւ կենսաչափական անձնագիր ձեռք բերելու համար ներկայանում եք բնակության վայրի անձնագրային ծառայություն։ Համապատասխանաբար վճարում 3000 եւ 25000 դրամ պետական տուրքի վճարները։ Տեղում լուսանկարվում, թողնում մատնահետքերն ու էլեկտրոնային ստորագրությունը։ 15 աշխատանքային օրվա ընթացքում կստանաք նույնականացման քարտն ու նոր նմուշի անձնագիրը։ Եթե շտապում եք, վճարելով 20000 դրամ պետական վճար, անձնագիրը կարող եք ստանալ 1 աշխատանքային օրվա ընթացքում, 10000 դրամ վճարելու դեպքում կարող եք վերցնել այն 3 աշխատանքային օր հետո։
Ի տարբերություն հին նմուշի ազնագրերի, նշված փաստաթղթերը ստանալու համար քաղաքացին կարող է դիմումներ կազմել ցանկացած ազնագրային ծառայություն կամ ազնագրային ռեվիզիաների վարչություն։